Մինչ քաղաքագիտական շրջանակները եւ առաջին հերթին հանրությունն արձանագրում են դիմության սնանկությունն ու մարելու դատապարտված ամբովանդակությունը, պայքարի առաջնորդները պահը գնահատում են կարևոր հանգրվան։ Այլ տեսակետ չի մնում, քան այն, որ կարևոր հանգրվանն ազգային ժողով վերադառնալն է։ Ի վերջո, այս 1.5 ամիսների ընթացքում ինչ արեց ընդդիմությունը ժողովրդի համար եւ ինչ արեց իշխանությունը ընդդիմության համար։ Իշխանությունը դեմոկրատիայի մաստեր կլաս ցույց տվեց 20 տարի շարունակ իշխանություն եղած ուժերին, ժողովրդին եւ աշխարհին։ Հավասարակշռված եւ հաշվարկված քաղաքական որոշումների Ուժային կառույցների ներկայացուցիչներին ճիշտ ցուցումների շնորհիվ եւ ժողովրդի տված վստահության մանդատով իշխանությունն ընդդիմությանը տարավ աստիճանական ինքնաբացահայտման, նույննա թե ինքնաոչնչացման ճանապարով։ Իսկ ինչ արեց ընդդիմությունը։ Եվս մեկ անգամ ապացուցեց, որ իրենք վերադարձի շանս չունեն ոչ մի սցենարում։ Եվս մեկ անգամ թարմացրեց հանրության հիշողությունը, թե ինչ արժեհամակարգ է մերժել ժողովուրդը, մեկընդմիշտ ազատվելով այն ուժերի իշխանությունից, որոնք հիմա վերադարձի բաղձանքով Արցախի հարցի տակ փորձում են թաղել իրենց բուն բովանդակությունը։ Դուք թելադրել եք այն համակարգը, որ կարելի է բանակը փառաբանել, բայց բանակից թալանել, որ կարելի է ժողովրդավարություն գովերքել, բայց ընտրություններ կեղծել, որ կարելի է սերունդների ապագայից խոսել, բայց մանկապարտեզներ վաճառքի հանել։ Այսօր էլ հիշեցրեցիք, որ նույնն է հունիս 1-յան կավճանակարչության անվան տակ ձերիսկ երեխաներին գործիք դարձնելու էժանագին քայլով։ Եվ վերջին հաշվով քաղաքակրթությունն ամբողջ աշխարհում չի սահմանել իշխանության պատկանելիությունը որոշելու ավելի չափելի եւ ընդունելի մեթոդ, քան ժողովրդի ազատ կամ արտահայտությունն ընտրությունների միջոցով։ Փողոցային պայքարի 1.5 ամիսների ընթացքում ամբիոնային ելույթներում ոչ միայն քաղաքական բովանդակություն ունեցող խոսույթ չձևավորվեց, այլ նաև խոսք անգամ չգնաց ընտրություններ կազմակերպելու մասին։ Դուք ընտրություն չեք ուզում, բայց ուզում եք իշխանություն։ Դրա քաղաքական գնահատականն է իշխանազավթում։ Ձեր նկարտումները մերժվել են համաժողովրդական ընդվզումով, համաժողովրդական բարի ամենաանդգրկուն իմաստով։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ դա այլևս անշրջելի է։